Ում եք տեսնում Հայաստանի Հանրապետության Ում եք վարչապետ։ ուզում տեսնել։ Փաշինյանը։ Հա։ Կասեք կներեք, էլի որ բարեփոխումների համար։ Ամեն ինչի։ Ամեն ինչի համար, ես մենակ բժշկական ապահովագրություն արդեն ամեն ինչ է։ Ում եք ընտրում։ Փաշինյանին։ Հա։ Իսկ դուք ում եք ընտրելու։ Ես պետք է ընտրեի Սամվել, ազնվորեն ասում եմ, Սամվել Կարապետյանին, Հա։ բայց հետո ես դվիժենի ժամանակ հասկացա, որ ես բոլորը աշխատում են Ռոբերտ Քոչարյանի համար։ Հա։ Եվ շատ զայրացած եմ, որ այդ մարդը մարդ սպանեց մեր ազգը, դուք չգիտեք, Դեմիրճյանն ով ա եղել, ես գիտեմ, անձամբ եմ ես շփվել։ Գնացար, իմ ընկերս իր մոտ է աշխատել, ինչ ձևի մարդ էր այդ մարդը։ Նա սպանեց դրան, Վազգենին սպանեց, փշակաղոյցը։ Ոնց եք դուք նրան ընտրում։ Ես զարմանում եմ։ Բոլորը աշխատում են Ռոբերտ Քոչարյանի համար, որպեսզի Նիկոլը չանցնի, ինքը դառնա վարչապետ, բայց ես փոխել եմ իմ, Նիկոլին եմ ընտրելու ես։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։